Շնորհակալություն հարգելի պարոն Թոխյան, հարգելի ավականու անդամներ։ Ինչպես տեսակ մենք հատկապես ես իմ ելույթը սկսեցի շատ բարի դրացիական տոնով եւ շեշտադրումներով, բայց ցավոք սրտի եւ մեր մյուս գործընկերները նույնպես, այդ թվում նաեւ որոշ ընդդիմադիր գործընկերները, բայց ցավոք սրտի Պարոն Մարությանի ելույթը ստիպում է մի փոքր այլ ոճի մեջ մտնել եւ անդրադառնալ իր մի քանի ասացների։ Երբ որ խոսվում է հեղափոխության արժեքներից եւ հեղափոխությունից, ես գնում եմ նախորդ տարի այս օրերին եւ ուզում հիշել հակահեղափոխություն անել։ Շենքեր էին գրավում, ազգային ժողովի նախագահին էին փորձում սպանել, պատգամավորներին էին հետապնդում։ Այսինքն, երբ որ հակահեղափոխություն էր, որտեղ էր հեղափոխական Երևանի քաղաքապետը։ Աշխատասենյակում դիմակով փակված, որտեղ էր ինքը, թե կուսակցությունից դուրս գալու դիմում գրելով էր զբաղված։ Կներեք, այդ հեղափոխության արժեք բառը անընդհատ օգտագործելով, հեղափոխության արժեքի պահպանող չեն դառնում։ Կոռուպցիայից է խոսվում, պարգևավճարներ, որ գաղտնի պարգևավճար են տվել, գաղտնի, ոչ գաղտնի, ի՞նչ կապ ունի, եթե պրեմիան կամ պարգևավճարը կոռուպցիա է, այստեղ չտեք այդ պարգևավճարը, 2 տարի տվել եք, ինչ էիք տալիս, այսինքն այստեղ կոռուպցիա չի, կառավարությունում կոռուպցիա է։ Կամ երբ որ խոսվում է զանգերի մասին, պաշտոնյաների կողմից ինչ որ հողերի տարածքների հետ կապված, պետք է անուններ տրվի, ասելով չի, ոչ մի անգամ մեր խմբակցության նիստի ժամանակ կամ որևէ առանձնազրույցի ժամանակ Երևանի քաղաքապետ Հայկ Մարությանը մեզ չի ասել, վայ իշխանական ձեր այս թիմակիցը կամ մեր թիմակիցը, զանգելա եւ սենց հարցով խնդրում է, որ ընդառաջենք օրենքից դուրս կամ չգիտեմ ինչ։ Անուններ պետք է տալ։ Բայց 3 տարի ասեիք մեզ այդ մասին, մենք էլ միջոցներ ձեռնարկենք։ Կամ այդ տրամաբանությամբ, որ գնանք այս շենքում էլ եւ այս շենքի ենթակա հիմնարկներում մարդիկ են աշխատում, ովքեր որ մերձավոր կապեր ունեն պարոն Մարությանի հետ։ Ես չեմ ուզում անձնավորեմ, բայց ստիպված եմ ես ամեն ինչը ասել։ Չգիտեմ, բնակարանի պրառաբը եւ էլի աշխատակիցներ, այդ մարդկանց գույքային վիճակը, որ հիմա նայենք, ազատման դիմում ա գրե, չէ՞, ուր ա հիմա, այդ ինչի՞ տենց շուտ դուրս եկավ աշխատանքից, կարող ա երկրում էլ չի արդեն, հիմա դերևի պետք ա պարզել այդ ամեն ինչը։ Եվ այլ մերձավոր ազգականներ, ովքեր որ կարևոր հիմնարկներ են, պրեմիաներից ենք խոսում, աղբավության հիմնարկում 2 տարի պրեմիա են լափում, կներեք արտահայտության համար, այդ ինչի՞ չէիք բռնում, միչև ես փաստերը չբերեցի, որևէ ընթացք չստացավ, ու միչև այսօր այդ մարդիկ աշխատում են այդտեղ, այդ ստեղ նորմալ է դա, այսինքն, հա, թե չի նկատվում, չի ուզում խոսվի դրա մասին։ Կամ երբ որ խոսվում է իմ քայլը դաշինք ԿՊ այդ բառը խաղի հետ կապված, եւ ԿՊ-ն անունը հայտնի չէ, դրա համար 18 թվականին այդ անունով չմասնակցեցին, այս ամառ այդ անունով մասնակցեցինք, 53% հավաքեցինք, այսինքն այն ժամանակ, որ այդ անունով մասնակցենք, 83% չենք ստանալու, 8% էինք ստանալու, այդ ի՞նչ քաղաքական դրամաբանություն է։ Եվ ես ուրախ եմ, որ պարոն Մարությունը վերջապես քաղաքական հայտ ներկայացրեց, իմ կարծիքով իհարկե ձախողված հայտ էր դա, եւ երևի սկիզբն ու ավարտը կարող է լինի միաժամանակ, բայց այս ամեն ինչը ես կարծում եմ, որ չպետք է ասվեր, որովհետև մեր տոնայնությունը եւ մեր դիրքորոշումները լրիվ այլ տոնի մեջ էին եւ այլ նպատակին հետապնդում։ Հետո ստեղ գործընկերներ ունենք, ովքեր ինչ-որ հետապնդումներից են խոսում, ճնշումներից են խոսում, ժողովրդավարությունը ինչ-որ ներկայացնում են, ինչ-որ ժողովրդավարությունից են խոսում, այսինքն ու այս պրոցեսը ներկայացնում են հակաժողովրդավարական ԿՊ-ն էլ իբր թե բան ՀՀԿ-ի դառնալ։ ԿՊ-ն, որ ՀՀԿ դառնար, այս անվստահության նիստը չեր լինի, որ պետք էր շենքից վաղուց դուրս գար, դա լավ իմացեք։ Եվ այդ համատությունը, որ ՀՀԿ-ը եք դառնում, այդ մարդը, որ ստեղ եկել ասում են, ինչ ճնշում են, 6 ամիս առաջ ինչ նամակ է գրում, ասում է, ես պատրաստ եմ ԿՊ մտնեմ, բայց ինձ անցողիկ տեղում պատգամավորի մանդատ տվեք։ Հիմա ես չեմ սիրում, ես անձնական խոսակցությունը հրապարակեմ, էլի, բայց երբ որ ֆրակցիայի նիստի քննարկումը դուրս է հանվում կամ առանձնազրույցը դուրս է հանվում, ինչ կարող է չհատնել, պետք է հրապարակենք, որ տանից մարդ չկարողնա դուրս գա դրանից հետո։ Այսինքն պետք է մի քիչ սահման ունենալ էլի տանը ինչից առաջ։ Այսինքն 6 ամիս առաջ ԿՊ-ն ՀՀԿ էր, ՀՀԿ չէր,
Հենց իրան տեղ չտվեցին ազգային ժողովի ցուցակում անցողի, պարզվեց ԿՓՆ ՀՀԿ-ի-ա։ Շատ ասելի կա պրոստը։ Ավտոբուսների հետ կապված։ Այդ ավտոբուսների նիստի պատմությունը, ժողովուրդ ջան, եղել է քաղաքապետ Ավականի եւ քաղաքապետ կուսակցություն խզումից հետո։ Եվ դա եղել է դրա հետևանք, որովհետեւ երբ որ քաղաքական կապը խզում ես, աշխատանքային կապը խզում ես, չես ուզում համագործակցես եւ բերում ես անհամաձայնությունների թե կառավարության հետ, թե Ավականու հետ, հա մեր ֆրակցիայի մեծ մասն էլ իշխող ֆրակցիայի անդամ, իշխող ուժի անդամ, կուսակցության անդամ, բա մենք մեր կառավարության գործընկերների հետ շփվում ենք եւ ասում ենք որ խնդիր կա այդ նախագծի հետ, այդ մոդելի ավտոբուսի մեջ եւ պետք չի դա ընդունել, որովհետեւ կա ավելի լավ տարբերակը, որը կլինի մի քիչ ավելի ուշ։ Բայց դե PR-ը երևի ավելի կարևոր էր այդ բանին, այդ ծանր վիճակում եւ որևէ բանի մեջ չխառնվել, պարզապես ավտոբուսի ֆոնին Երևան ինքը տենց սրտիկների, լայքերի ներքո, ինչպես պարոն Խաժակյանը ճիշտ նկատեց, այնպես ավելի կոմֆորտ է։ Ես չէի ուզում ազնվորված տանեի, բայց այլ ելք պարզապես չթողեցին։ Ես ամեն դեպքում ուզում եմ պարոն Մարությանին շնորհակալություն հայտնել իր կատարած աշխատանքի համար, ամենայն անկեղծությամբ, որևէ հեգնանք չկա, որևէ հեգնանք։ Ռեյտինգից են խոսում, այսինքն որևէ մեկին թվում է մենք այդքան միամիտ ենք, չենք հասկանում, որ պրոցեսը սկսենք մեր ռեյտինգի վրա կարող ազդի։ Այսինքն որևէ մեկին թվում է մեր նպատակը միշտ բարձր ռեյտինգ ունենալն, սա ցաներ որոշում է աղել, բայց սա անհրաժեշտ է, որովհետև այդ ելույթը, որ եղավ քիչ առաջ, դրանից հետո ուղղակի աշխատել չի լինելու եւ միջև էլ արդեն աշխատել չեն լինում։ Էլի պաշտոնյաներ են եղել, ովքեր հեղափոխությունից հետո լքել են իշխանությունը եւ սկսել են քաղաքականությամբ զբաղվել, հա, ու ձախողվել են, հա, օրինակ ԱԱՑ նախկին տնօրեն ունեին, ով որ տենց ասեց կանգար, ինչ որ տենց բաներ ասեց, հետո հիմա տենց որ ու կանգարում ինչ որ սպասում ա, չգիտեմ ինչին։ Նման ճակատագիր ես չեմ ուզում, որ սպասվի, եւ ես հույս ունեմ, որ պարոն Մարությանը կվերարժևորի իր հետագա քայլերը եւ այն ուղղությունը, որը որ կգնա։ Ինչ ասեմ։ Դե արդեն պարոն Խաժակյանը ասեց, այո, ես էլ կարող եմ կրկնել, որ կինը շատ հաճախ միջամտում է, դա չեմ ուզում ես այդպես բաներ ասեմ, բայց որ չեմ ասի, ասվեց արդեն։ Ամոթալի են համարում այս որոշումը։ Սա ես մի կողմից մտածում էի, լավ արդյոք պարոն Մարությանը այն քաղաքապետ, միակ քաղաքապետն այդքան վատ քաղաքապետ է, որ հենց ինքը պետք է անվստահությունով գնա։ Ոչ, ինքը ամենավատ քաղաքապետը չի, որ պետք է անվստահությունով գնա, որովհետև միչև իր կառավարելը, այս քաղաքը ունեցել է քաղաքապետեր, ու գիտենք այս քաղաքի գլխին ինչ են բերել։ Բայց իրանց անվստահություն չի հայտնվել, որտեղ ստեղ նստած մարդիկ օգտվել են այդ բարքերից։ Մենք դրա մեջ չկանք։ Եվ սա հենց խոսում է մեր իշխանության, մեր կուսակցության այդ հեղափոխության արժեքներ, որ այդքան ասում, հենց դրա մասին, որովհետև այս ճանապարով ամենքի ղեկավար փոխելը դա համ օրինական է, համ ժողովրդավարական է։ Իսկ նախընտրական ծրագրերի մասով, իրականում այդ նախընտրական ծրագրերը եղել են դեռևս 2017 թվականին ելք դաշինքի նախընտրական ծրագրերը, որոնք որ այո հետո փոխանցվել են Իմքայլը դաշինքի նախընտրական ծրագրում են գրվել։ Այսինքն այդ Իմքայլը դաշինքն էլ, որ ասվում է, որ անձեր են եղել, մեծ մասը կուսակցական չի եղել, որ քաղ պայմանագիրը չորոշեր Իմքայլը դաշինքով մասնակցելու, մենակ կպով մասնակցել, մարդիկը տեղ լինելու էին, թե չէ։ Այսինքն քաղ պայմանագիրը, որ չորոշեր, որ Իմքայլը դաշինք պետք է լինի, կլիներ էլ դաշինքը ու կհավաքեր 83% ձայն։ Այսինքն սպարզ բանը մենք ինչ ենք մանիպուլացնում։ Ես վստահ եմ, որ այս որոշումը ճիշտ է, կամ մի բան էլ հիշեցի։ Պարբերաբար խոսել ենք քաղաքապետարանում չարաշահումների վատ կառավարման մասին։ Մեր գործընկերներից մեկին սպամ դանակահարեցին, փորձում էին սպանել, որովհետև այդ մարդը
բարձրաձայնում էր ստեղ եղած խնդիրների մասին եւ քաղաքապետարանը 3 տարի որևէ բան չէր արել այդ խնդիրը լուծելու համար։ Ու ստիպված այդ մարդը ինքը այդ նախագիծը բերեց ստեղ որ հանցկացնի եւ մահափորձի արժանացավ։ Ցավոք սրտի, բարեբախտաբար հերոսություն։ Բարեբախտաբար մեր գործընկերը մեզ հետ այսօր, բայց միչև այսօր այդ ուղղությամբ ինչ է արվել մեծ հաշվով։ Օգոստոս ամսին այդ դեպքը եղավ, միչև այսօր քաղաքապետարանը որևէ պաշտոնյա պատժվել է այդ տարածքի համար։ Ոչ մեկ չի պատժվել։ Ոչ մեկ աշխատանքից չի հեռացվել իր անգործության համար։ Ոչ մեկ աշխատանքից չի հեռացվել շահերի բախմամբ պայմանագրեր կնքելու համար։ Շահերի բախմամբ իր կուսակցին անհատույց տարածք դրամադրելու համար։ Եվ բազմաթիվ այսպիսի դեպքեր։ Այսինքն կամք չի եղել բարեփոխումներ անելու, եղել է PR-ի համար ինչ-որ բաներ եւ եղել է իմիտացիա։ 3 տարի, այո, բաները արվել են, այլ պետք է խոստովանել, այո, արվել են բազմաթիվ գործեր, բայց համակարգային, այսինքն ցավոտ փոփոխությունների գնալ, կադրային ցավոտ փոփոխություններ չի արվել, որովհետեւ դե այս մեկին հանենք, այս մեկը կնեղանա, այն մեկին հանենք, այն մեկը կնեղանա։ Դե հիմա տեսնենք ով կնեղանա։ Կամ սևեր սպիտակներ, որ ասվեց, հիմա սև եք, թե սպիտակ եք, էլ պետք է ինքը բան անի, որովհետև երբ որ սևերի եւ սպիտակների, ես էլ չեմ սիրում այդ թեզը, բայց պետք է դրա վրա կառուցեմ խոսքս, սևերի եւ սպիտակների ճակատամարտը սկսվեց, ինքը չքլնդեղ, բայց ինքը այդ թեզը դրեց։